Աշխարի հայրն ու Հայաստանի բարեկամները գմիավորվին հաղթահարելու նոր մարդահրավերներ։ Ռիչարդ Ազարնիա ֆրանսայեն, Արթուր Ալավերդյան հայաստանեն, Նուբար Աֆեյան միացյալ նահանգներեն, Եվրոպեն Վարդանյան ռուսաստանեն հիմնեցին The Future Armenian ԱԲԱԿ-ի հայկական նախաձեռնությունը։ Ամբողջ աշխարհեն փորձակետներում մասնակցությամբ մշակվեցան 15 հիմնական նպատակ՝ հանուն Հայաստանի և հայության զարգացման։ Նախաձեռնության արդեն միացած են հազարավոր մարդիկ։ Եթե անտարբեր ես, դունալ միացի։ Դարձիր համանախաձեռնող։ Գրանցեք ու անունը www.futurearmenian.com/ վրա։ Միասին գերդենք ԱԲԱԿ-ի հայկականը։